Ճշմարիտ վերածնունդը. Աստվածաշունչը հստակ խոսում է երկու ծննդների մասին. Եթե մեկը ջրից ու հոգուց չծնվի, չի կարող երկնքի արքայություն մտնել. Աստծո խոսքը պարզ է և հասկանալի. Արքայություն մտնելու համար Սուրբ Հոգուց պիտի ծնվենք. Արքայություն մտնելու համար ուրիշ ձև չկա. Չփնտրենք կամ չփորձենք ստեղծել այն, ինչ չկա. Առաջին անգամ Սուրբ Հոգուց ծնվում ենք մկրտության ժամանակ։ Աստված Հինգը Տակարանում խոստում է տալիս ասելով. «Ձեզ վրա մաքուր ջուր պիտի սրսկեմ, և պիտի մաքրվեք»։ Մի տուն հետո ասում է. «Իմ հոգին ձեր ներսում պիտի դնեմ»։ Եզեկիել 36:25-27։ Աստվածային այս խոստումը մկրտության նախապատկերացումն էր։ Հետաքրքիր է նկատել, որ Աստված ջրի սրսկման մասին նշելուց անմիջապես հետո նշում է Սուրբ Հոգու ստացումը։ Հետևաբար մկրտության խորհուրդը չպետք է դիտել միայն որպես ջրի մեջ թաթախում, այլ նաև Սուրբ Հոգու ստացում։ Մկրտության ջուրը մեզ սրբելու զորություն երբեք չի ունենա, եթե Աստծո Հոգու միջամտությունը չլինի։ Աստված այդ ջուրը Սուրբ Հոգու մատով է խառնելու։ Հետևաբար հոգուց և ջրից ծնվելու Աստծո Հոգով սրբված ջրից ծնվելն է։ Աստված խոստանում է մաքրել մեզ Սուրբ Հոգով, հրաշակերպված մկրտության ջրով, որովհետև գիտի, որ մեր սեփական ճիքերով չենք կարող մաքրվել։ Մարդ Արարածը ինքն իրեն մաքրելու զորություն չունի։ Ահա թե ինչու է Աստված ասում. «Զորությամբ չէ և ուժով չէ, այլ իմ հոգով»։ Զաքարիա 4:6։ Ոչ ոք չի կարող հայտարարել. «Իմ սիրտը սրբեցի և իմ մեղքերից մաքրվեցի»։ Մաքրողն ու սրբողն Աստված ինքն է։ Մաքրվելու և սրբվելու առաջին քայլը մկրտության պահին է տեղի ունենում։ Մեր վերածնունդը տեղի է ունենում մկրտության ընթացքում։ Երկու իմաստով կարելի է հասկանալ վերածնվել բառը։ Վերածնվել նշանակում է վերստին ծնվել։ Եվ երկրորդ, վերածնվել նշանակում է վերևից, այսինքն Աստծո Հոգուց ծնվել։ Թեպետ մկրտության ժամանակ Սուրբ Հոգուց ենք ծնվում, սակայն երբ չափահասության տարիքին ենք հասնում, անդրադառնում ենք մեր մեղավոր լինելուն և ապաշխարության կարիք ենք զգում։ Սուրբ Հոգու միջոցով Քրիստոսին հանձնվելու կարիքն ենք զգում, բայց այս անգամ կամովին և գիտակցաբար։ Ոմանք ապաշխարությունը հասկանում են որպես Սուրբ Հոգուց ծնվել, ապաշխարությունը սակայն Սուրբ Հոգուց ծնվել չէ, այլ Սուրբ Հոգին վերստանալ է։ Հետևաբար մկրտությունը Սուրբ Հոգուց վերածնվել է, իսկ ապաշխարությունը Սուրբ Հոգին վերստանալ է։ Ճշմարտապես ապաշխարողը Աստծո Հոգին ստանում է ճշմարտապես։ Անկեղծ ապաշխարությունը վայրկենապես փոխում է մեր հավիտենական ճակատագիրը և մեզ Աստծո որդիներ է դարձնում։ Իսկ Աստծո որդիները նրանք են, ովքեր Աստծո Հոգով են առաջնորդվում։ Ռոմեացիներին 8:14։ Աստծո Հոգով առաջնորդվողները իրենց հերթին իրենց նմաններին առաջնորդներ են դառնում, նրանց առաջնորդելով դեպի մեծ առաջնորդը։ Ինչ պետք է անել Սուրբ Հոգին ճշմարտապես ստանալու համար։ Պետք է անդրադառնալ, որ հավիտենապես կորսված ենք և հետևաբար փրկչի կարիք ունենք։ Պետք է ջերմ փափակ ունենանք փոխելու մեր կյանքի ընթացքն ու ուղղությունը։ Եթե նոր ու աստվածահաճոյ կյանք ապրելու փափագով տոչորող ու տագնապող անձ չենք, դժվար թե կարողանանք Սուրբ Հոգու բերած նորոգությունը ապրել։ Առանց Սուրբ Հոգու բերած նորոգությունն ապրելու չենք կարող Աստծո նոր ստեղծագործությունը լինել։ Աստծո Հոգին ինքն է մեզ վերստին ծնողն ու նորոգողը։ Աստծո Հոգին իրապես ստանալու համար պետք է իրապես դարձի գալ։ «Ինձ դարձեք և ես ձեզ պիտի դառնամ»։ Զաքարիա 1:3։ Սա Աստծո խոստումն է ուղված ամբողջ սրտով իրեն դարձող յուրաքանչյուր մարդու։ Ամբողջ սրտով Աստծուն չդարձող մարդու սիրտը չի կարող Աստծո Սուրբ Հոգու խաղաղությամբ և ուրախությամբ բնակվել։
Աստծուն դառնալը ձևական չպետք է լինի, այլ Աստծո հանդեպ ներքին բուրըն ծարավի արտահայտությամբ։ Աստծո մոտենալու, Աստծո հետ ապրելու և քայլելու ծարավը մեր ներսում այնքան սաստիկ պետք է լինի, որ մեզ աղաղակել և աղիողորմ ճիչերով Աստծուն օգնություն կանչել դա։ Եթե ուզում ես, որ այսօր կենաց գրքի մեջ գրվի անունդ, կոտրած հոգով ինձ հետ միասին հետևյալ աղոթքն արտասանիր, ով ուծության հոգի, քեզ ենք հանձնում մեր չոծված հոգիները, խոստովանում ենք մեր մեղքերը, որոնց քավության համար Քրիստոսը խաչի վրա մեռավ, աղաչում ենք քեզ, մեզ առաջնորդիր Քրիստոսի խաչին, որովհետև միայն այնտեղ կարող ենք գտնել նոր կյանք, նոր սիրտ և նոր հոգի։ Գործիր մեր սրտերում, որպեսզի դառնանք երկնքի որդիներ, փրկության որդիներ, նոր կյանքի որդիներ, նոր երգի որդիներ, քո փառքով լեցուն, քո փառքի համար, ամեն։ Եթե անկեղծորեն և սրտիդ խորքերից արտասանեցիր այս աղոթքը ինձ հետ, իմացիր, որ քո անձը, կյանքը, ապագան, սիրտը, հոգին և հավիտենականությունը ապահով ձեռքերի մեջ են։ Այդ ձեռքերը Տեր Հիսուսի ձեռքերն են, որոնք բուժող ու բյուրեղացնող ձեռքեր են, օրհնող ու օգնող ձեռքեր են, պահպանող ու պաշտպանող ձեռքեր են, բանտարկյալին արձակող ձեռքեր են, զղջացող մեղավորի պարանոցին փաթաթվող և նրա խոցերը դարմանող ձեռքեր են, մեջ աչքերից արցունքը սրբող ձեռքեր են, տապալվածին խնամող ու խնայող ձեռքեր են, գլորվածին վերականգնող ու ծրվածին շտկող ձեռքեր են, թուլացած ձեռքերը զորացնող ձեռքեր են, մեղքի տիղմի մեջ կորսվածներին մեղքի տիղմից դուրս բերող ձեռքեր են, խոնարին բարձրացնող ձեռքեր են, մեր ձեռքերից բռնելով մեզ դեպի հավիտենական կյանք առաջնորդող ձեռքեր են։ Առանց հանձնվելու Քրիստոսի ձեռքերին չես կարող Սուրբ Հոգին ստանալ։ Սուրբ Հոգին Քրիստոսի ձեռքերով կարող է միայն տրվել։ Ինչպես կրակի բովից անցկացված ոսկին է դառնում իրական, այդպես էլ Քրիստոսի ձեռքերի մեջ նետվող մարդը Սուրբ Հոգու շնորհով դառնում է իրական քրիստոնյա։ Իրական քրիստոնյա դառնալու համար պետք է հոգեպես աշնանալ և ինքնագիտակցության գալ։ Հոգևոր արթնություն չապրած մարդու հոգին անպտուղ անապատի նման է։ Ահա թե ինչու է Եսայի մարգարեն հաստատում, որ երբ Աստված Վերից իր հոգին թափի մեզ վրա, մենք անապատներս պտղաբեր պիտի դառնանք, Եսայի 32:15։ Հոգեպես արթնանալը Սուրբ Հոգու արորով մեր սրտերի խոպան անդաստանները հերկել է, Քրիստոսի մեջ բնակվել և Քրիստոսի բնակարան դառնալ է, սրբվել և դեպի սրբություն քայլել է, հոգեպես արթնանալը Աստծո Հոգին ստանալ է, Աստծո Հոգով մկրտվել, նորոգվել, փոխակերպվել, գեղեցկանալ, առաջնորդվել և զորանալ է, հոգեպես արթնանալը Քրիստոսով քավություն ստանալ և արդարանալ է, մահից կյանքի անցնել է, մեր աստվածային պատկերը վերապայծառացնել և վերականգնել է, հոգեպես արթնանալը Սուրբ Հոգու շնորի լույսի դիմաց մեր սրտերը բանալ է, Աստծո խոսքի հրով մեր մտքերը արթուն և հստակապես դարձնել է, մեր ամբողջ էությունը Քրիստոսի ներկայությամբ համակել է, մեր հոգիները Քրիստոսի սիրով զվարթացնել է, հոգեպես արթնանալը կյանքի նոր ընթացք ձեռնարկել է, Աստծո թագավորության տարածումը նախաձեռնել է, Քրիստոսի ձեռքի մեջ փրկությունը տարածող գործիք դառնալ է, հոգեպես արթնանալը աշխարհից երես դարձնել և Աստծո երեսը փնտրել է, մեղքի հանդեպ մեր սրտերի մեջ զզվանք առաջացնելն է, արդարության նկատմամբ մեր սերը բորբոքել է, Սուրբ Հոգուն գործակից և տաճար դառնալ է, Քրիստոսի եղբայր ու մեր երկնավոր հոր զավակ լինել է, հոգեպես արթնանալը տիրոջ զորությամբ լցվել է, չարի դեմ պատերազմի հայտարարություն է, բարու հետ գործակցել է, Աստծո սեփականություն դառնալ է, Աստծո փառքն ու փափագը լինել է։
Հոգեպես արթնանալը Աստծո սիրո եւ գուրգուրանքի առարկա լինելն է։ Դեպի բարօրության ծրագիրը լուսափայլ ապագա առաջնորդվել է։ Պարզելուց հետո, թե ինչ պիտի անել Սուրբ Հոգու բերած նորոգությունը ապրելու համար, եւ բացատրելուց հետո, թե ինչ է նշանակում հոգեպես արթնանալ, հիմա խոսենք Սուրբ Հոգով մեր ապրած վերանորոգության մասին։ Եվ իբրև այդ վերանորոգության արտահայտություն մեր կյանքերում առաջ եկած զարմանալի փոփոխությունների մասին։ Ինչպես երբ նայում ենք արևի լույսին եւ ապա նայում ենք մեր չորս կողմը ու ամեն ինչ փոխված ենք տեսնում, այդպես էլ Սուրբ Հոգու անյութական լույսին մեկ անգամ նայելուց հետո, եթե նայենք մեր շրջապատին, ամեն բան ամեն իմաստով փոխակերպված պիտի տեսնենք։ Թեպետ եւ խորքում ամեն բան նույնն է, մեր դիտելու եղանակն է, որ փոխվել է։ Կամ ինչպես երկարատև հիվանդությունից նոր կազդուրված մարդու համար կյանքը ներկայանում է նոր, փոխված եւ գեղեցկացված, այդպես էլ իր մեղքերի հիվանդությունից ապաշխարությամբ եւ Սուրբ Հոգու ստացումով նոր կազդուրված մարդու համար ամեն ինչ այլակերպված է։ Եթե այդպես չէ, ապա ինչ որ սխալ կա մեր ապաշխարության մեջ։ Երբ Սուրբ Հոգին հպվի մեր սրտերին, այդ ժամանակ Տեր Հիսուսի նման պիտի սիրենք մեր նմաններին եւ ներենք նրանց։ Հիսուսի նման եղբայր պիտի կոչենք մեզ հավասարներին։ Այնպիսի մարդիկ պիտի լինենք, որոնք թշնամի մարդու մեջ Աստծոց փնտրվող եւ Աստծուն փնտրող մարդ պիտի տեսնենք։ Մարդիկ, որոնք կոշտ ու կոպիտ մարդու մեջ մեր քաղց վերաբերմունքին կարոտ մարդուն պիտի տեսնեն։ Մարդիկ, որոնք անողոր մարդու մեջ Աստծո եւ մեր ողորմության ծարավ մարդուն պիտի գտնեն։ Մարդիկ, որոնք թշվառ մարդու մեջ սիրելի եղբոր, հարազատ ընկերոջ, անկեղծ բարեկամի կարիքը ունեցող մարդուն պիտի գտնեն։ Արդարև այս տիպի մարդիկ չեն, որ ավելի կարոտ են մեր գուրգուրանքին։ Նման մարդկանց համար չէր, որ Աստված մարդացավ, մինչդեռ աշխարհը ճիշտ այդպիսիններին է անտեսում։ Սուրբ Հոգի միայն մեր վերաբերմունքը չէ, որ փոխում է ուրիշների հանդեպ, այլև ուրիշների վերաբերմունքն էլ է փոխում մեր նկատմամբ։ Նա մեզ փոխում է, փոխում է մեր շրջապատը, մեր նկարագիրը, հոռի սովորությունները, ակնկալությունները, ցանկությունները, երազները, ձգտումները, եւ մեզ կարողություն է շնորում ապրելու նոր կյանք։ Մեզ աստիճանաբար փոխելով նմանեցնում է անփոփոխելիին, Աստծուն։ Նման փոխակերպումը Տիրոջ Հոգին է իրագործում։ Կյանքի ընթացքում կարող ենք շատ փափագներ, հարստություններ, նախասիրություններ ու երազներ ունենալ։ Սուրբ Հոգին այնպես է անում, որ Աստծուն ունենալը ոչ թե մեր փափագներից մեկը լինի, այլ մեր միակ փափագը, ոչ թե մեր հարստություններից մեկը լինի, այլ մեր միակ հարստությունը։ Սխալ չէ ուրախանալ մեր կյանքը լցնող զանազան երևույթներով, սակայն մեր ուրախության գլխավոր առարկան, առիթն ու պատճառը, Աստված ինքը պետք է լինի։ Սուրբ Հոգին է այս բանը ճշմարտություն դարձնում։ Երբ Սուրբ Հոգին հպվի մեր կյանքին եւ մեզ շնորի նոր սիրտ ու նոր հոգի, այդ ժամանակ աշխարհային ամեն տեսակի բաները իրենց արժեքը պիտի կորցնեն մեզ համար։ Եվ Պողոս առաքյալի նման պիտի կարողանանք ասել. «Այս բոլորը, որ մի ժամանակ առավելություն էի համարում, այժմ վնաս եմ համարում Քրիստոսի սիրո համար»։ Ֆիլիպեցիներին 3:7։ Դեռ ավելին, մեր միակ փափագը պիտի դառնա ճանաչել Քրիստոսին, նրա հարստության զորությունը եւ նրա չարչարանքներին մասնակից դառնալը։ Կերպարանակից նրա մահվանը, որպեսզի մենք էլ հասնենք մեռելների հարության առնելուն։ Որպեսզի ստուգապես իմանանք, թե իսկապես Աստծո Սուրբ Հոգով ենք առաջնորդվում, եկեք անկեղծորեն ինքներս մեզ հարցնենք. արդյոք Պողոս առաքյալի նման մենք էլ կարող ենք ասել. «Միակ փափագս Քրիստոսին ճանաչելն է»։ Արդյոք ուրախանում ենք, երբ նրան չարչարանակից ենք լինում։ Մահը փնտրելու չափ իր համար տառապելու պատրաստ ենք։ Ամբողջ սրտով ու հոգով փափագում ենք Աստծո հետ լինել։ Նրա հետ լինելը ուրախություն է մեզ պատճառում։ Առիթներ ստեղծում ենք Աստծո հետ միայնակ պահեր անցկացնելու համար։ Համ ու հաճույք առնում ենք այն պահերից, երբ Տեր Հիսուսի հետ ենք անցկացնում։ Անհանգստանում ենք, երբ Քրիստոսի ներկայությունը չենք զգում։ Ավելին, անհանգստանում ենք, երբ Քրիստոսի համար չարչարվելու
Եվ հալածվելու առիթներ մեզ շատ չեն ներկայանում։ Մեր ամենօրյա գործերը, խոսքերը, մտածումները, ծրագրերը, աշխատանքներն ու զբաղմունքները Աստծո հետ լինելու մեր վառ փափագի հարազատ արտացոլումներն են։ Եթե այո, ապա որքանով չափներ կարևոր է։ Աստված անչափ և անսահման լինելով սպասում է, որ մեր կապվածությունը իրեն և մեր հետաքրքրությունը իրենով լինի անչափ և անսահման։ Սուրբ Հոգին չէ, որ մեր սահմանը ունեցող սերը անսահման սեր է դարձնում։ Երբ Սուրբ Հոգի ենք ստանում, ինքնաբերաբար մեր սերը Աստծո հանդեպ բռնկվում է և դառնում առանց պայմանի։ Ինչու ենք մենք Աստծուն սիրում, ինչու ենք աղոթում։ Տվող ու պարգևող Աստված լինելու համար, իր պաշտպանության և օգնության կարիքը ունենալու համար, հավիտենական դատապարտությունից ձեր ազատվելու հույսով, մահից ու դժոխքից վախենալու համար, փորձություններից զերծ մնալու համար։ Եթե սրանք են Աստծուն սիրելու պատճառները, պետք է իմանանք, որ նման սերը Սուրբ Հոգու պարգևը չէ, այլ մեր անձնասիրության։ Աստծո հանդեպ մեր սերը մեզ շրջապատող պայմաններից ու պարագաներից կախված չպետք է լինի։ Աստծո հանդեպ սերը Աստծո կողմից մեզ տրվածից և մեր հանդեպ Աստծո ունեցած վերաբերմունքից չպետք է լինի։ Սուրբ Հոգով լցված մարդը սիրում է, երբ որևէ պատճառ չունի սիրելու։ Հույս ունի, երբ շրջապատված է հուսահատեցնող երևույթներով, վստահում է։ Երբ վստահություն ներշնչող բան չկա, տեսնում է, երբ ամեն ինչ մթին է թվում։ Իբրև Աստծո հոգով նորոգված հավատացյալներ, կարող եք Սաղմոս երգուի նման ասել. «Դու ես իմ բաժինը, ով Տեր»։ Սաղմոս 119:57. Բավարարված ենք անբավելիով։ Ինչ ավելի անուշ բան կա, քան Աստծուն իբրև բաժին ունենալը։ Բաժին, որ բնավ մեզանից չպիտի առնվի։ Ինչ մեծ ուրախություն է մեզ համար, երբ տեսնում ենք, որ ստեղծի չգալիս է ստեղծվածի հավիտենական բաժինը դառնալու։ Եթե ամենակարողը մեր ոսկին է, մեր արծաթը թանկագին, այդ ժամանակ ամենակարողից ուրախություն պիտի ստանանք։ Աստծուն իբրև իր բաժինը ընդունող մարդը իր հերթին Աստծո բաժինն է դառնում։ Եվ եթե մենք Սուրբ Հոգով Աստծո բաժինն ենք դարձել, ով պիտի կարողանա մեզ Աստծո ձեռքերից խլել։ Եթե մի անգամ մեղքերդ խոստովանես և Սուրբ Հոգով դու քեզ դնես Քրիստոսի ամենակալ ձեռքերի մեջ, էլ ով պիտի կարողանա քեզ խլել իր ձեռքերից։ Տեր Հիսուսի քեզ իր սրտի մեջ առնելուց հետո, ով կամ ինչը պիտի կարողանա քեզ սարսափեցնել։ Իր ուրախությունը քեզ տալուց հետո, ով պիտի կարողանա քեզ տրտմեցնել։ Իր խաղաղությամբ ողջ էությունը թամակելուց հետո, ով պիտի կարողանա քեզ խրովեցնել։ Շարունակենք մեր հարցադրումները։ Կան բաներ, որոնք ավելի կապված են, քան Աստծուն։ Կան բաներ, որոնցով ավելի են ուրախանում, քան Աստծո։ Կա արդյոք Աստծուց զատ մեկ ուրիշ բան կամ ուրիշ մեկը, որ մեզ ուրախացնում է, այնքան և այնպես, ինչպես Աստված ինքը մեզ ուրախացներ։ Աստված պարզապես մեզ ուրախացնող է, թե ինքը իսկ է մեր ուրախությունը։ Աստված միայն ինքը կշտացնում է մեզ, բավարարում է, հագեցնում է մեր ծարավը, թե Աստծո կողքին ուրիշ բաների կարիքն էլ ենք զգում։ Հարց չէ, եթե ուրիշ բաներ կան, բայց կարևորը այն է, որ դրանք Աստծո տեղը չգրավ է մեր սրտերում։ Աստված մեզ ամեն բան տվել է, բայց չի ցանկանում, որ որևէ բան մեր կյանքում իր տեղը գրավի կամ իր մրցակից է դառնա։ Աստված մեր կյանքերում դեռևս մնայուն ներկայություն է։ Հավանաբար զգում ենք իր ներկայությունը, բայց ոչ միշտ։ Դեռևս մտածում ենք Աստծո մասին, բայց ոչ ամեն ժամանակ։ Գուցե սիրում ենք Աստծուն, բայց ոչ մեր ամբողջ սրտով և մեր բոլոր սիրելիներից ավելի։ Դեռևս Աստծո կողքին ենք, բայց ոչ միշտ։ Աստծուն ենք նայում, բայց ոչ ամեն ժամանակ։ Աստծուն ենք պաշտում, բայց ոչ ամբողջ հոգով։ Աղոթում ենք, բայց ոչ հարատևորեն։ Աստված կատարում է քո բոլոր բարի խնդրանքները։ Իր հերթին խնդրում է քեզանից, որ սիրտդ իրեն տաս, Առաքած 23:26։ Քո սիրտը Աստծո բաժինն է, Աստծո իրավունքը Աստծուն տուր։ Մատթեոս 22:21։ Ինչպես որ դու չես ուզում, որ ուրիշը քո իրավունքը ձեռքերիցդ խլի, այդպես էլ Աստված չի ցանկանում, որ իր իրավունքը խլես իր ձեռքերից։
Իսկ ի՞նչ է Աստծո իրավունքը, եթե ոչ քո սիրտը, քո անձը։ Միթե Աստծո տաճարը չես, և Աստծո հոգին չէ, որ քո մեջ է բնակվում։ Միթե Քրիստոսը քեզ իր արյունով չգնեց, ինչպես որ դրամով մի բան գնելիս այդ բանը արդեն քո սեփականությունն է։ Այդպես էլ Քրիստոսը քեզ իր արյունով գնեց, և դու այլևս իրեն ես պատկանում։ Ինչպես որ իրավունք ունես բնակվելու քո սեփական դրամով գնված տանը, այդպես էլ Քրիստոս իրավունք ունի քո մեջ բնակվելու, քանի որ իր արյունով քեզ գնեց։ Հետևաբար դու Քրիստոսի սեփական տունն ես, Եբրայցիների 3:6. Տունը դու ես, իսկ տանտերը Քրիստոսը։ Տանտիրոջը իր տնից դուրս չպետք է հանել։ Տանտերը իր սեփական տան մեջ կատարյալ ազատություն ունենալու բացարձակ իրավունքն ունի։ Այսօր քեզ հրավիրում եմ Քրիստոսին ճանաչելու, և իբրև Տերդ ու Տանտերդ, իբրև սեփականատերդ ու սեփականությունդ հռչակելու։ Քրիստոսը գիտի Տեր կանգնել իրեն իբրև Տեր ճանաչողներին։ Տերը ուրախանում է և փառավորվում, երբ վստահում ենք իրեն։ Դու էլ չես ուզում Տիրոջը ուրախացնող և նրան փառավորող լինել։ Եթե ուզում ես լինել, հիշիր, որ Տիրոջը ուրախացնելու և փառավորելու միակ կերպը Տիրոջը վստահելն է ու նրան հանձնվելը։